Բարի լույս ևս մեկ անգամ սիրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիրն է ATV-ի ուղիղ եթերում, մենք շարունակում ենք մեր եթերը, ինչպես առավոտյան արդեն հասցրինք նշել, հյուրառատ է այսօր մեզ մոտ և երեկոյան շատ կարևոր իրադարձություն կա, պերֆորմանս, բալետ, ժամանակակից մոտիվներով համերգ, այսօր երեկոյան ժամը 20:00-ին Առնո Բաբաջանյան համերգասրահում սպասվում է աննախադեպ երեկո։ Այս առիթով մենք ունենք հյուրեր, սիրով ներկայացնեմ, մեր տաղավարում է Միշել Պետրոսյանը, կոմպոզիտոր, բարի լույս։ Բարի լույս։ Միշել Ալե Էգայան պարախմբի հիմնադրամի ղեկավար և խորեոգրաֆ, good morning, bonjour, բարի լույս, և Բրունո Միաշուն, պարախմբի արտադրական տնօրեն և պրոդյուսեր, բարի լույս, bonjour։ Ինչպես եք։ Շատ լավ ենք, դուք։ Մենք էլ շնորհակալություն, շատ հետաքրքրել է մեզ այսօրվա երեկոն, կխնդրեմ մի քիչ մանրամասնեք ինչով է այն աննախադեպ։ Դե շատ ուրախ ենք, որ մեզ հյուրընկալում եք այս ֆորմատով, որովհետև մենք բերում ենք Հայաստան մի նոր ֆորմատ լրիվ, նույնիսկ էքսպերիմենտալ ինչ-որ առումով, ուրեմն մարտին 2022 թվին մենք բալետ ենք ներկայացրել Մոնակոյում, որը կոչվում էր 7 Սինջարի հրեշտակները, Միշել Ալե-Էգայանն էր, ես և Արամ Հովհաննիսյանը կոմպոզիտորները, և ուզում էինք սա բերեինք Հայաստան, ֆրանսիական երաժիշտների մի մասը չկարողացավ գալ և որոշեցինք ավելի հետաքրքիր ինչ-որ բան իմանալ, ստացվել, և հայկական երաժիշտներ, ֆրանսուհի պարուհիներ և խառնուրդ տեքստերի, ես գիրք էի գրել, այդ գրքի որոշ հատվածներն են ընթերցվում, ժամանակակից երաժշտություն, բայց գեղեցիկ, և իմպրովիզացիաներ երաժշտական, գիտարայով, ես վերջում նվագում եմ, և տպարի տեսակետից համ գրված խորեոգրաֆիաներ կան, համ էլ իմպրովիզացված, Միշել Ալետի դա հնարված բանն է, կոչվում է կոմպոզիսիոն վիվանտ, կենդանի կոմպոզիցիա, և շատ յուրահատուկ ինչ-որ էներգիա է սա բերում, և ինձ թվում է մենք շատ ուրախ ենք, որտեղ Առնո Բաբաջանյանի սրահը մեզ հյուրընկալում է և շատ ակտիվ ամեն ինչով զբաղվում է, եկեք երեկոյան մի խոսքով։ Սիրով։ Շատ հետաքրքիր մասնագիտություններ միանգամից համատեղվել են մի պրոյեկտի մեջ, հետաքրքիր է ինչպես կոլաբորացիան ստացվեց, ինչպես միտքը առաջացավ և ինչպես մի քանի տաղանդավոր մարդիկ հավաքվեցին մի պրոյեկտի իդեայի շուրջ։ Alors, comment ça se fait que plusieurs disciplines ont collaboré? Comment plusieurs personnes talentueuses se sont réunies autour d'un projet? Talentueuse, le mot est un peu rapide peut-être, talentueuse. Mais vous savez, on rassemble des disciplines différentes, la conférence, la danse, la musique, l'orchestre, le soliste. Et quand je suis rentré dans votre studio, je me suis rendu compte il manquait quelque chose. Tu peux traduire ça? Ասում է, նայեք, ուրեմն այո, տեքստերը կան, երաժշտությունը կա, սոլիստ, խումբ, երաժշտական, բայց որ մտանք ստեղ ստուդիո, ես ըմբռնեցի մի բան մեզ պակասում է։ Il manquait quelque chose, il manque vous. Դուք եք պակասում մեզ։ Parce qu'il manque la télévision. Որովհետև TV-ն չկա։ Parce que la prochaine fois que l'on vient, on vous intègre tous les deux sur scène. Sur la scène, on fait un studio de télévision, vous présentez au public qui est devant la scène, et il manque vous, c'est vous qui manquez. Եվ մյուս անգամ ձեզ էլ կներգրավենք, որտեղ դուք ներկայացնեք։ Այսինքն հիմա մենք sense ներգրավման process-ի մեջ ենք, դուրսը ներսը, որ այնց առանձին բան չլինի, էլի, պատ չլինի, որ միանգամից հասնենք ունկնդրին, ընթերցողին կյանքի հետ կապված լինի ու դուք էլ կգաք մյուս անգամ մեր հետ։ Il n'y a pas un extérieur fermé, un intérieur fermé. Il y a les choses. Quand on arrive ici, on vous voit tous les deux avec votre talent, votre sourire, votre vitalité, votre créativité. C'est ça qu'il faut intégrer. La prochaine fois, on vous intègre vous. Որ գալիս ենք ստեղ այդ խոչընդոտները, պատերը, որ չլինեն, էլի, այդ որ էներգիան ստացվի ու նոր բան լինի։ C'est comme ça que l'échange se fait et que les collaborations se font. Այս ցանկությունից է բխում այս կոլաբորացիան, որ գիտեք, ամեն մեկը իր անջատված բնակավարում չլինի, որտեղ ոնց որ մարդու կյանքի մեջ չէ, տարբեր պարագաները մի մարդու մեջ են պարունակվում, այդպես էլ արվեստի գործը, որ լինի բաց եւ անկալող ուրիշ ամեն տենդենսները։ Il faut accepter les limites. Il y a deux définitions à l'art. C'est trop long. Deux définitions à l'art. La première, c'est l'art, c'est les limites qu'on se donne pour ne pas les dépasser. La deuxième, c'est les limites qu'on se donne pour les dépasser. Որտեվ արվեստը երկու սահմանում ունի, արվեստը նաև որ սահմաններ ունի, որ չանցնեք այդ սահմանները, որտեվ ասում ես, ասենք, երկից անցնում է գործիքային երաժշտություն, պարից անցնում է, ասենք, խոսակցությանը, բայց մյուս սահմանում արվեստի հենց
հենց դիպուկորեն սա է, որ սահմաններ ես դնում, որ նրանց անցնես, հասկանում եք, այսինքն որ իմանաս սա պար է, սա բան է, բայց մյուս կողմից էլ կարողանաս անցնես եւ իրանց միաձուլես։ Ցենց հետարքիր։ Լավ, sense երկար կխոսենք, ուրիշ հարցեր կարեք, որտեղ Կազմակերպչական առումով էլ հասկանանք, որովհետև բավական մեծ նախագիծ է եւ այս ամենը համակարգելը վստահաբար շատ դժվար է ստացվում։ Մեր հյուրից հասկանանք, որքանով է իր համար դժվար այս աշխատանքը, որքանով է նոր եւ որքանով է հայերի հետ համատեղելի համագործակցությունը։ Alors, pour organiser tout ça, ça semble volumineux, ça, Chatachiri, et comment tu fais cette collaboration? Comment ça se fait pour organiser tout ça? Quels sont les partenaires? Et est-ce que la collaboration avec les Arméniens se passe bien? Est-ce que c'est agréable? J'ai dit c'est agréable. Oui, c'est passionnant, c'est ce qu'on appelle de la coopération entre nos deux pays, entre la France et l'Arménie. Ça իսկական համագործակցություն է Ֆրանսիայի եւ Հայաստանի միջև։ Et là, ce que vous allez voir ce soir, le spectacle de ce soir, c'est, on va dire, un point d'orgue de toute une série de travail qui se fait en amont avec des partenaires, autant sur l'aspect pédagogique, on travaille avec le Conservatoire d'Erevan, avec des jeunes danseurs dans les régions du Guigarkounik. Եվ այսօր ինչ որ կտեսնենք, դա գագաթնակետն է, այսպես այսբերգի երևացող մասը, շատ ավելի լայն ծավալուն համագործակցության, որովհետև այս կամպանիան բարի գալիս է արդեն 5 տարի Հայաստան եւ մանկավարժական աշխատանք ունի, օրինակ Գեղարքունիքի մարզում, Սևանում աշակերտների հետ կոնսերվատորիայում Հայաստանի։ Et avec un vrai partenariat avec ce théâtre. C'est ça qui est extraordinaire, comme disait Michel, c'est que ce théâtre du Babadjanian Concert Hall nous ouvre complètement les portes pour inventer quelque chose qui est complètement nouveau. Donne le nom d'Artyom et Armen peut-être. Avec Armen Manassian, avec Artyom Badian, qui sont les directeurs du lieu et qui nous ouvrent complètement leurs portes. Artyom Badiանը եւ Armen Manassiանը, որոնք տնօրինում են Բաբաջանյան համերգասրահը, շատ լուրջ ներդրում են արել, այսինքն ամեն ինչով հեշտացնելով իսկական համագործակցություն է, որ դա շատ հաճելի է, որ էներգիա է ստեղծում, բոլորս նույն նպատակին ենք, էլի ծառայում, այսպես ասած։ Et puis c'est rendu possible parce qu'on a beaucoup de partenaires en France, la ville de Lyon, la ville de Grenoble, le département de l'Isère, l'UGAB dont tu diras quelques mots, et puis l'ambassade de France aussi qui sont des vrais soutiens pour que tout ça existe. Եվ տարբեր իհարկե այսպես պարտներներ են Ֆրանսիայում Իզերի մարզը, Լիոն քաղաքը, Գրենոբլ քաղաքը, ֆրանսիական դեսպանատունը AGB-ուն հայկական, որը ֆինանսավորում է հայ երաժիշտների մասնակցությունը, եւ իսկական համագործակցություն է բազմածավալ, որը դա դարձնում է հնարավոր։ Et pour que cette semaine existe, ça fait 1 an qu'on y travaille. Եվ մի տարի աշխատում ենք, որ այս երեկոն տեղի ունենա, որը տանել ենք նաեւ Լիոն։ Ֆրանսիան մեր Հայաստանի Հանրապետության լավագույն գործընկեր երկիրն է, ու մենք միշտ ուրախ ենք Ֆրանսիայից հյուրընկալել։ Շատ հետաքրքիր մշակույթների տարբերությունը այս դեպքում մի կետում հատվում է հայկական մշակույթը եւ ֆրանսիական մշակույթը։ Այո։ Որքանով է միաձուլելի մեր մշակույթը ֆրանսիականի հետ։ Alors, à quel point la culture française, la France, c'est quand même un partenaire, c'est un pays bien aimé ici, voilà, on ne va pas souligner des nombreux liens. À quel point la différence entre la culture française et arménienne est fertile, combien elles peuvent être compatibles? Voilà, une question intéressante. Alors, madame, la question que vous posez est très intéressante. Mais en fait, pour répondre à cette question, vous avez besoin que je parle de moi alors. Parce que j'ai une mère arménienne et un père français. Donc, si pour répondre à cette question, c'est en fait la question de toute ma vie. C'est très difficile de répondre à toute ma vie. Ce que je sais, c'est que l'année prochaine, nous intégrerons la télévision dans notre spectacle et tous les deux, vous serez sur scène face au public et c'est vous qui ferez la présentation du spectacle. Եվ ես ասում եմ նրա մասին, որ մյուս տարի դուք պետք է գաք մեզ ներկայացնեք, որտեղ իմ կյանքը 2 բառով դժվար է սահմանել։ Ուզում եք մի 2 բառ դրա մասին ասեմ։ Գիտեք, ինձ թվում է Ֆրանսիայի մի հատկանիշ կա, որը շատ կարևոր է, այդ համաշխարհային արժեքի գաղափարն է։ Հիմա գիտեք, նենց աշխարհը մասնատված, նենց community-ներով են, չէ՞, մարդիկ ապրում, սա այս խմբին է պատկանում, նա այս խմբին, իսկ Ֆրանսիայի իդեալը, որը այսօր ինչ որ քարկոծվում է տարբեր տեղերից, նա է, որ մարդը եկա առաջին հերթին ինքը իրանով է
ինչ որ բան ներկայացնում, եւ սա պարադոքսալ է, որովհետեւ Ֆրանսիան ամենահին մշակույթներից գրողներից մեկն է։ Եվ ինձ թվում է հայկական, այսինքն տարի մեջ, identity մեջ սա էլ կա։ Այսինքն մենք շատ ուժեղ գիտենք ինչ արմատներ կան, բայց բացահայտ է, որ ամեն տեղ, որտեղ հայերը սփռվել են, իրանք լիովին ինտեգրվել են այդ երկրները, չկորցնելով իրենը։ Եվ այս պարագան ինձ թվում է շատ կարևոր է եւ եզակի է։ Բոլոր մշակույթները չեն կարող ցենց ասել։ Այսինքն երբեմն մշակույթներ կան, ամեն պարագան այնպես է, որ դա չի կարող բացվել բոլորին, չէ, այսպես ասած։ Եվ կարող ենք մի հատ էլ շեշտել այն, որ տարբերություն կա մակարդակների որոշ առումներով։ Օրինակ երաժշտական տեսակետից մենք հիմա հայ երաժիշտների ասոնանս անսամբլի հետ ենք համագործակցում, որը տնօրինում է Արամ Հովհաննիսյանը, որը ցավոք սրտի մեզ հետ չի այսօր, եւ բարձրագույն մակարդակի երաժիշտներ են, շատերը կրթված են արտասահմանում, եւ մենք օրինակ նույն երաժշտությունը նվագվել է ֆրանսիական երաժիշտների կողմից, սա շատ լավ է։ Բարի տեսակետից այս ժամանակակից բարը միգուցե ավելի նոր է ստեղ, որովհետեւ ավելի ուրիշ տրադիցիաներին է պատկանում հայկական բարը, բալետը հրաշալի է, բայց այս մոդեռն բարը ժամանակակից նոր շունչ է բերում եւ հետաքրքիր է այս տարբերությունները իրար հետ համընկնեցնելը եւ մենք էլ ինչ որ բան ստանանք, լիցքավորում ստանանք, այսպես։ Ինչ շատ հետաքրքիր է, սկզբում ստեղծվեց երաժշտությունը, հետո գրվեցին չգիտեմ խոսքերը, հետո պարը, թե ինչպես ստեղծվեց ու միանգամից կուզեի պատասխանեք, թե էլի ուտոպիստական գաղափար կա ընդհանուր աշխատանքի մեջ, ինչ որ մարդասիրական, ինչ որ հարց է լուծում, թե ինչպիսի գաղափար կա դրված ընդհանուր իդեայի մեջ։ Այ ոնց որ դուք արդեն գիտեք ինչի մասին ենք մենք խոսում, ես պատասխան, je vais répondre à ça. Qu'est-ce qui était d'abord la musique ou la danse, etc. Ամբողջ հարցը նա է, որ այնպես դենք իրար հետ ենք գրել, այսինքն օրինակ ես գնում էի Լիոն եւ Միշելը արդեն խորեոգրաֆիան սկսել էր, որտեղ մենք գաղափար ունեինք, իմիջիալոց եզդիական աշխարհի հետ էլ շփվելով, իրենց մտավորական եւ կրոնական, այսինքն այս հրեշտակների մասին, որտեղ հենց անունն է 7 հրեշտակը Սինջարի, եւ իրար հետ sense իրար համակերպ գնում էինք, բայց գաղափար օրինակ իմ տեքստ, իմ գիրքը կոչվում է Արցախի երգը։ Ես գրել էի որպես օրագիր Արցախյան պատերազմի ժամանակ, տպվեց Ֆրանսիայում, մրցանակ ստացավ, եւ օրագիր է, բայց որ ամեն այս պարագաներին համ անդրադառնում է կոնկրետ պատմություններին, այդ պատմվածքներ են որոշ զոհված զինվորների մասին, բայց ես ընդհանրացակում եմ, որ ասեմ շատ կարեւոր է նույնիսկ ինձ թվում է դիվանագիտական տեսակետից, չասել որ սա ուղակի կովկասյան կոնֆլիկտ է, այլ համամարտկային շատ ուժեղ մի պարագա է եւ դրանից բխելով մենք լայնացնում ենք դա եւ դրա մենք ինտեգրացնում այս պարագաները, որ ոչ թե զվարճալի բան ստացվի, այլ ուժեղ էներգիայի ու որ մարդիկ կարողանան, ես կուզեի օրինակ մեծ թշնամի ժողովուրդները սա նայեն, սա լսեն ու հասկանան իրանք իրենց դեմ գան, հայելու մեջ նայեն եւ ասեն ուր ենք գնում էլի, այս արդյոք այս ուղղությունը ինձ որպես մարդ դա դարձնում է ավելի բարձր, թե նսեմացնում է, շատ կարեւոր հարցեր են էլի ու այսքանը կարող եմ ասել։ Ու մի հարց էլ, որ էլի շատ հետաքրքրում է, ոնց որ ակադեմիական ուղղվածություններ են իրականում, ճիշտ է, կոլաբորացիա կա, հետաքրքիր է, արդյոք օրինակ, եթե օրերից մի օր հնարավոր կլինի ինչ-որ էլեկտրո երաժշտությամբ զբաղվող ինչ-որ երաժիշտ միանա ձեր խմբին ու ակադեմիական, չգիտեմ, տարեր պարունակող մասնագիտությունների նաև միանա Il y va là justement comment cette collaboration entre le monde académique et le monde électronique, par exemple. Est-ce qu'on peut imaginer un musicien électronique qui peut se joindre à notre projet? Je crois vraiment que c'est un problème de niveau artistique. Lorsque l'on est au sommet de son travail en électronique et au sommet au sommet de son travail dans un travail symphonique, par exemple, les deux se comprennent. Il n'y a aucun obstacle. C'est pas un problème de pratique, de genre musical ou de genre artistique ou de genre chorégraphique, c'est un problème de niveau dans sa discipline. Ինձ թվում է հենց մեր հենց բուն իմաստը մեր արածի նա է որ մակարդակի հարց է եւ ոչ թե տարի, այսինքն ամեն մեկը երբ որ իր բնակավարում հասնում է ինչ որ գագաթին, այսինքն ինքն արտահայտում է, այստեղ հանդիպում ավելի հեշտ է, քան նույն դիսցիպլինայի տարբեր մակարդակները։ Օրինակ մենք համերգում կլինի համ դասական ժամանակակից երաժշտություն, համ էլ ասենք ես վերջում գիտարով իմպրովիզացիաներ եմ անում, որը ավելի sense ռիթմիկ պահ է լինում, հասկանում եք, եւ այո, պատասխանը կար ձեր հարցին։
C'est la raison pour laquelle l'année prochaine, on vous intègre dans le spectacle. Նորից ասում եմ, որ դու պետք է գաք մեր։ Պարտադիր։ Այո։ Սիրով։ Պարտադիր։ Տեխնիկական հարց ունեմ շատ կարևոր, քանի որ այսօր երեկոան է համերգը, ինչպես կարող են մարդիկ ցանկության դեպքում լինել ներկա համերգին։ Տոմսեր դեռ կան, վաճառվում են։ Այո, տոմսեր դեր կան, վաճառվում են, կարող եք նույնիսկ ինտերնետով գնել, որովհետեւ Արնո Բաբաջյանի սրահը թույլ է on-line թույլ է տալիս դա անել, եւ դեր տոմսեր կան, արդեն լցվում եք, դեք հաճախ համերգից մի քիչ շուտ արդեն բոլոր տոմսերը թռնում են։ Դեր ժամանակ ունեք 15 րոպե ունեք սիրելի ունկնդիրներ, որ արդեն ձեր լավ տեղերը բռնեք եւ այո, կարող եք գալ։ Եվ այս հիանալի համագործակցության շարունակության մասին ենք ուզում տեղեկանալ։ Et comment ça va se prolonger cette collaboration merveilleuse? Ah Si nous sommes bons, Եթե լավ դուրս գանք այսօր։ voilà, les pouvoirs publics en France et en Arménie sont prêts à comprendre qu'il faut soutenir des aventures comme celle-là. Donc notre aventure ici est une volonté et l'expression d'une volonté collective entre nos deux pays et au niveau des élus et des artistes, il y a une communauté de désir, de partage et de création ensemble. Եթե համոզիչ լինի եւ ինչ որ առումներով ինձ թվում է կա, թե Ֆրանսիան, թե Հայաստանը հետաքրքրված են տարբեր ինստիտուցիաները, որ այսպիսի բաները շարունակվեն տեղի ունենան եւ սա ընդհանուր համախմբային ցանկության արտահայտություն է նաեւ ոչ միայն ինիցիատիվայի 1-2 հոգու կոնկրետ օրինակ հենց նույն բանը մենք տանելու ենք Լիոն քաղաք ամսի 19-ին կլինի նոյեմբերի արդեն ֆրանսիական երաժիշտներով եւ քանի որ այս բոլորը շատ ուրախ ենք այս կոլաբորացիայից տեսնենք հետո ինչ կլինի ինչ որ sense էքսպերիմենտալ փուլ էլ կա սրա մեջ եւ այո եւ հուսանք որ ամբողջ բալետն էլ կգա մի օր Հայաստան. Est-ce qu'il a bien répondu à la question? Ինքը լավ պատասխանեց հարցնում է Շատ լավ. Il faut dire qu'il reste des places pour ce soir. Եվ տեղեր կան դեռևս այս երեկոյան համար Բրունոն նշում է որ պետք է Մենք այդ մասին արդեն իմացանք, շնորհակալություն։ Շատ հետաքրքիր կներես, շատ հետաքրքիր համագործակցություն է իրականում ու իրականում Հայաստանում հնարավոր է մենտալիտետ փոխի այս ասպարեզում հետաքրքիր արդյոք կլինեն մաստեր կլասներ երիտասարդների համար նմանատիպ իդեաները տեղ հասցնելու ու սերմանելու հետ կապված, որովհետև ես ինքս սովորել եմ Երևանի պետական կոնսերվատորիայում ու շատ կուզենայի օրինակ նմանատիպ մաստեր կլասի ներկա լինել ու այսպիսի իդեաներով կիսվել, որովհետև ինձ թվում է այսօր շատ կարևոր է նման փորձով կիսվել երիտասարդների հետ. Est-ce qu'il y a des masterclass prévues parce que c'est une ouverture d'esprit incroyable et est-ce qu'il y a des choses qui sont prévues? Tu veux te dire pour le phare? Oui, toute la semaine au conservatoire d'Erevan, conservatoire danse moderne, il y a des ateliers de création et vendredi à 17h au conservatoire, les danseurs 25 jeunes danseuses du conservatoire vont montrer le travail qu'elles ont fait avec une danseuse de la compagnie. Այո, այս ամբողջ շաբաթը դասընթացներ էին, վարպետության դասեր էին եւ հենց հիմա հայկական Երևանի պետական կոնսերվատորիայում այս կոմպանիայի մի հատ պարուհին դասեր է տալիս ուրբաթ օրը ժամը 5-ին կոնսերվատորիայում 25 երիտասարդ պարողներ եւ պարուհիներ այս աշխատանքի բանը ցույց կտան էլի ռեզուլտատը ոնց են ասում արդյունքը շնորհակալություն եւ օրինակ մենք գնացինք ֆրանսիական համալսարան երիտասարդների հետ խոսել որոնք անպայման չի ժամանակակից արվեստի հետ առնչվում են եւ բացատրում են ինչքանով այս նոր արվեստը միգուցե մեզ ավելի է երանդով խոսում, քան հին ֆորմատները։ Դուք շատ ճիշտ նշեցիք, այդ մտածելիության բացելու մասին է եւ ոչ թե գալիս ենք շուտ դասեր տանք, ասենք, գիտեք, լավը սենց է, բայց ուղղակի որ բացվենք աշխարհին, ընկալենք, տեսնենք արվեստը ինչպես կարող է համահունչ լինել մեր հենց կոնկրետ կյանքի հետ, էլի։ Եվ դրսի փորձը բերենք Հայաստան։ Եվ դրսի փորձը բերենք Հայաստան։ Շնորհակալ ենք շատ, որ առավոտը սկսեցիք մեզ հետ, լավ երեկո ենք մաղթում եւ մաղթում ենք, որ համագործակցությունը շատ երկար տարիների կյանք ունենա։ Շատ շնորհակալություն ձեզ մեծ շնորհակալություն։ Մեր ասեք, որ շատ հաճելի էր հյուրընկալել։ C'était très agréable de vous accueillir. Merci. Շնորհակալություն։ Գովազդ կլինի մեր եթերում, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք առաջին ծրագիրը։